Սենյակը մինչ անցքի վերջում է, քանի որ ինձ ժամանակ է պետք, իսկ ես հետ ընդրջում է քեզ կստիպի սկսել միայն ուրիշի հաջողությունը, մեզ կսպանի են սպասելի վրա ասաց առողջություն, ինձ խանգարում են քո մտքերն ու կարդացած գրքերը, քեզ խանգարում է իմ տանիքը, ուցած նետվելու կարիքը, այն գրքին, որից կախված եմ մնաց մի քանի էջ, ու ես արդեն ինձ զգում եմ ընդհանուր ափսեի մեջ, ինձ համար է եկել, որ մնամ, որ մի տարով էլ մեծանամ հենց հիմա, ինչ որ մեկը ինչ որ տեղի ուզածը ստանում է, իսկ ես ուզում եմ արթուն մնել, բայց քոքոն ինձ ստանում է, ինչ որ բան քիչ-քիչ դառնում ես սպասված, ես հաշվում եմ ինչև մեկը ամենամեծից սկսած, այն ինչ դու փնտրում ես վերև նայելիս, ես կգտնեմ ընկնելով ցած, այն ինչ դու հասկացել ես ճամփորդելիս, ես հասկացել եմ տանն ստաց, առաջարկում եմ ձևացնել իբր ես քո մասին չեմ երգել, ապերից դուրս կամ քանի բոլորը ներս չեն եկել,